Եվ հայրենիք, անխզելիորեն փոխկապակցված հասկացություններ, որոնք հնարավորություն են տալիս մարդկային հայ տեսակին գոյատևելու եւ զարգանալու ժամանակի պահանջներին համընթաց։ Հայաստան աշխարհը սոսկ երկրամաս չէ, այդ 5000-ամյա կենսատարածք եւ հայրենիք։ Ժողովրդի պայքարը հայրենիքի անկախության ու զարգացման համար հավերժական գործընթաց է։ Այն ազգերը, որոնք դադարեցնում են պայքարը հայրենիքի համար, վաղ թե ուշ կորցնում են այն եւ դատապարտվում են կործանման։ Հանուն հայրենիքի, ազգի, հավատքի, հանուն ժառանգված արժեքների ու սրբությունների ինքնազոհաբերման պատրաստակամությունը հատուկ է միայն ընտրյալներին։ Հարգելի հերոսածին մայրեր, հարազատներ, համագյուղացիներ, սիրով ողջունում ենք ձեզ։ Այսօր Վարդանաշենի սրտում կառուցված Խաչքար հուշաքարի մոտ 1 տարի անց հավաքվել ենք եւս մեկ անգամ հարգանքի տուրք մատուցելու հանուն մայր հողի անմահացած հերոսների, նրանց հիշատակը վառ պահելու, նրանց հերոսության առջև եւս մեկ անգամ խոնարհվելու, նրանց սխրանքները անմար պահելու համար։ 2024 թվականին նախաձեռնվեց այս Խաչքար հուշաքարի կառուցումը, որպեսզի եւս մեկ անգամ անմահացնենք մեր քաջ տղաների սխրանքների գինը, հերոսներին անմահացնելու գաղափարն ու աշխատանքները եւս մի փոքրիկ հերոսություն են։ 2020 թվական, աշուն էր, սեպտեմբերի 27-ը։ Գիշերային անթափած ստվերը մթնկակ հողի տակ էր առել թե Հայաստանի եւ թե Արցախի երկնակամարները։ Բոլորը վայելում էին իրենց քունը եւ անուրջների մեջ իրենց երազանքների իրականացման հետևից էին գնում, հայլելով դյուրընթաց ու մշտադալար արահետով։ Զինվորի մայրը, որդու տունդարձի, ուսման ու աշխատանքի ամրապիտ ամրոցի հենասյան քարերն էր շարում։ Երիտասարդը իր սիրած աղջկա հետ ճեմում էր այգում։ Հայրը մեծ որդու համար երազած տունն էր կառուցում, իսկ զինվորը, սահմանին կանգնած զինվորը լոկ մեկ բաղձանք ուներ, վերադառնալ տուն ու գրկել մայրիկին։ Մինչդեռ Գեղգեղուն Արցախը իր մթար հանգիստն էր վայելում, թշնամու սահմանից թանձր լռությունը խախտում էին զինտեխնիկաների շարժիչների սարսափազդու եւ մահաբեր ձայները։ Եվ լուսացավ։ Կենարար արևի ճաճանչները փողփողացին եւ իրենց շնշող ալիքների տակ վերցրեցին մեր դարավոր հայրենիքի ամեն թուփն ու քարը, արվակն ու ծառը։ Այդ ակնահաճով վաղորդային նոր երազանքների,
նոր հանդիպումների ու խոստումնալից ծրագրերի իրականացման սկիզբ էր ազդարարում։ Եվ ամեն ինչ այդքան կատարյալ ու ներդաշնակ էլ կմնար, եթե արյունարբու թշնամին չհարձակվեր մեր սահմանին, կրակի անձրևներ չուղարկեր մեր քաջարի զինվորների վրա։ Այո, այդ վայրագ Ախոյանը պատերազմ էր սանձազերծել, մահաբույր ու դժոխքային պատերազմ, որ պիտի խլեր բազմահազար հայորդիների լուսավոր կյանքեր, պիտի սահմռկելի բեկումով ընդհատեր մեր քաջազունների ճակատագրերը, սիրատոչոր կամուրջներ արմատախիլ պիտի աներ, շքմեղ մանուկներին կարոտակեզ և սրտմաշուկ արցունքներ նվիրեր, հայրիկի ջերմագին գրկախառնության փոխարեն, պիտի հայ մայրիկին տար հերոսածին կոչումը և փոխադարձ վերցներ քունը, ապրելու, ժպտալու ունակությունը, կյանքի երկներանք գույններն ու բաղձալի երազանքները։ Այո, այս 44-օրյա պատերազմը բոլորիս կյանքը փոխեց, մեկը չկա ֆիզիկապես, մյուսն էլ հոգեպես։ Հայրենիքի համար մղվող պատերազմներում ընկնում են քաջարի տղաներ, ընկնում են հերոսաբար և անձնուրաց, աննահանջ։ Նրանց անունները պատմության ոսկե անկին գրքերում գրվում են երբեք չջնջվելու նախապայմանով։ Արցախյան պատերազմներին Արմավիրի մարզի Վարդանաշեն գյուղից ևս քաջ մարդիկներ մասնակցեցին, կռվեցին աննկուն ու անհաղթ, բայց նրանցից 6-ը այլևս հետ չդարձան, հերոսացան։ Արցախյան առաջին ազատագրական պատերազմի մասնակից կամավոր Մայիս Մինասյանի անունով է անվանակոչվել Վարդանաշեն համայնքի դպրոցը։ Մայիսի նվիրական գործի ջատագովն են դպրոցի բոլոր տղաները։ Նա իր անվերապահ հայրենասիրությամբ ամեն օր օրինակ է ծառայում մեր դպրոցի սաներին։ Սիրելի բարեկամներ, հարգելի հերոսածին մայրեր, սովորաբար մենք հերոսներին հարգանքի տուրք ենք մատուցում լռությամբ, բայց այսօր ուզում ենք այդ լռությունը փոխարինել ձայնով, ոչ սովորական ձայնով, այլ ապրումով լցված, երախտագիտությամբ շաղախված ձայնով։ Այսօր մեր սրտերի ամենախորը անկյուններից ելնող ծափերով ուզում ենք խոսել նրանց հետ, ովքեր այլևս մեզ հետ չեն։ Ծափերով, որովհետև նրանք արժանի են ողջ աշխարհից հնչող ամենաջերմ ծափերին, ծափերով, որովհետև նրանք ապրեցին արժանավայել, սիրեցին ամբողջ սրտով և նահատակվեցին հայրենիքի համար, ծափերով, որովհետև նրանց սխրանքը պիտի հնչի ոչ թե լռության, այլ հավերժ հիացմունքի մեջ։ Եկեք բոլորով միասին ուղարկենք մեր սրտի ամենաջերմ ծափերը դեպի երկինք, այնտեղ, որտեղից հիմա նրանք նայում են մեզ, ժպտում ու շարունակում մեզ ուժ տալ։ Ծափեր մեր հերոսների համար դեպի երկինք։
Պատմությունը մեր գլխի վեր շրջվեց, անողոք թուրքը նորից հարձակվեց, մայրերից իրենց սրտիկը խլեց, մեր ջահելներին ծաղկակ հաղարեց, տիեզերքը մեզ սաստիկ անիծեց, անգութ դժնդակ աշուն պարգևեց, պարսկա երկնքից կարկուտ թափվեց, հուրթի գետինը կարմիրով ներկվեց, ալվան ծաղկեփունջը գույները կորցրեց, չքմեղ երեխան իր հորից զրկվեց, կինն էլ ամուսնուն կարոտով կանչեց, զեփյուռը նրանց բուրմունքով բուրեց, մեծ եռաբլուրը քանից սսնդլայնվեց, օտարն էլ անգամ մեզ ողջագուրվեց, ծանոթ, անծանոթ անծիր ցավ ապրեց, Հայազգի տունը կսկիծով լցվեց, երբ Հայաստանը Արցախը կորցրեց, Հավերժի ճամփով, հերոսի ոգով քայլում էին հազար տղաներ, քայլում են նրանք հպարտ հայացքով, նրանց սխրանքները խոսվեն դարեր, նրանք, որ կռվում էին առանց երկյուղի, ու մահվան դիմաց խրոխտ էին կանգնած, նրանք, որ բռնեցին ճամփան հերոսի, մարտնչվելով վիրավոր ու անչափ հոգնած, նրանք դասվեցին սրբերի շարքին, մի ամբողջ ազգ է պարտական նրանց, Նրանք, որ ամենաթանկը տվեցին, հավերժի գիրքը սերտեցին սրտանց, ու հենց նրանք են, որ լույս են տալիս, խամրած արևին, ողջ երկրագնդին, նրանց կորուստը սուրբ հողն է լալիս, մի ամբողջ կյանք ենք պարտք հերոսներին։ Անհավասար կռիվներում ընկան բազում հայորդիկ, ազգս նվազեց ու մի բուր դարձավ, կռիվ էին տալիս հանուն հայրենիք, մարդն այդ անողորմ վերջինը եղավ, ամեն մի ընկած մարտիկի դիմաց 10 են ծնվելու, հաստատ եմ ասում, ու կհասցնեն ոսոխին հարված, նրանք կուլ չեն տա, ոչ վիշտ, ոչ ցասում, նրանք մեր երկիրը ոտքի կհանեն, և չեն վախենա վայրակ թշնամուց, մեր բասկի զարկը ի ցույց կդնեն, հետ կբերեն այն, ինչ մերն էր, շատ վաղուց։ Սարերից եկող մեղմորեր հովիկ, կամաց շշնջան, քաղցրաշունչ երգեր, թող հանգստանան մեր քաչ հայորդիկ, տեսել են նրանք դաժան կռիվներ, հապաղ եք թոշնել, ջնավիր վարդեր, մի քիչ էլ բուրեք ջահել շիրիմին, արևից ծնված ճերմակ մեխակներ, մի քիչ էլ փարվեք իգիթ հերոսին, ձմռան մեգի մեջ դուսե զանգակներ, քնքշոր են գրկել կտրիշ տղերքին, ցրտիշ ճակճկված բոսոր կակաչներ, ամուր պաորեք մեր որդիներին, լոկ դուք եք հիմա ընկերը նրանց, մոր գիրկը թողած ձեզ են փարվելու, հեռացան նրանք, հեռացան անդարձ, մնացին հեռվում ու հետ չեն գալու, աղերսում եմ քեզ ցրտաշունչ ծմեր, էլ երբեք հանկարծ քամի չփչես, չմրսեն նրանց հոգիներն անմեր, այսուհետ նրանց տանիքը դու ես, աղաչում եմ ձեզ, ամպեր երկնքում, չթափեք կարկուտ մեր հոգիներին, էլ չգորգորակ, կայծակ որոտում, չթափեք անձրև հեգ մարմիններին, թող արփին շողա նրանց շիրիմին, թող վառվեն բոլոր աստղերն աշխարհին, թող լույսն ուղղորդի նրանց մայրուղին, թող հանգիստ քնեն, մենք չենք խանգարի։ Ժանթշնամին որոշել էր ոչնչացնել մեր ազգին, բայց նա նորեն մոռացել էր, ամրակուր է մեր ոգին։ Մեր տղերքի բասկի ուժը չունի ոչ մի պատանի, մեր ազգի ամբողջ ներուժը ընկածին ոտքի կհանի, կորովն է մեր երակներում, արյունի պես կենսատու, կյանքը սիրով ենք մենք լցնում և հարգում ենք իրարու, ինչքան էլ որ թուրքը անսիրտ ուզի տեսնել մահը մեր, նրան կհաղթենք մենք լավամիտ մաքուր սրտով անվեհեր։ Պատերազմը փոխում է մարդկանց կյանքում ամեն ինչ, մեկին հավերժ լռեցնում է, մեկին չի թողնում ոչինչ, մեկը իր տունն է կորցնում, մյուսը դառնում է կիսամարդ, մեկը ջահել հողն է մտնում, կինն էլ մնում է անմարդ, մայրը կարոտով սպասում է որդուն, մյուսն էլ այնքան քարսիրտ է դառնում, որդին տենչում է, որ հայրը գատուն, այն մյուսն էլ բակն է հարազատ հիշում, իրենց դպրոցն են հիշում, կարոտում, մանուկները այն, որ շուտ մեծացան, այգեպանն էլ նռներն է ուզում, որ մեկ գիշերում թողեցին եկան,
Իսկ խեղճ ծերունին ապրել չի ուզում, իր հողից հեռու, ուրիշ օջախում, կյանքը բոլորին ապտակ է հասցնում, մարդկանց սրտերից կսկիցն է թափվում։ Պատերազմը խառնում է մարդկանց կյանքում ամեն բան, մեկի տունը եռաբլուրն է, մյուսն էլ մնաց ձեռնունայն։ Նա դուր կանգնած էր պատուհանի մոտ և ձեռքերում մի մաշված լուսանկար, որդու ժպիտն այնտեղ անթառամ է մնացել, իսկ աշխարհն արդեն անգույն ու աղքատ, նա չի լալիս, վիշտը բառում չի տեղավորվում, նա չի գոռում, աղոթքն է խոսում ներսում, նրա սիրտը հազար բաբախով է լռում, բայց յուրաքանչյուր զարկը մի պատմություն, նա որդի է տվել հայրենիքին սիրով, ոչ թե պարտքով կամ ցասումով, այլ հավատով, նա հասկացել է այս հողն առանց զավակ չէ, այլ զավակն է, որ հող է պահում կանգուն, նա մի մանուկ է գրկել 3 բույրով կյանքի, և այսօր մի շիրիմ է գրկում լուր, բայց անգամ այնտեղ,
Հողը սեղմած ափով նա մայր է մնում, ոչ թե պարզապես ցավով։ Երբ հաղթանակ է գալիս փառքով սփռված, նա չի ժպտում, նրա աչքերում հրաշք է, որդին չկա, բայց նա այստեղ է, կյանքի մեջ, հավերժ ապրող իր մոր աչքերի մեջ։ Որքան մայրեր այդպես լուռ հերոս դարձան, ոչ թե զենքով, այլ սիրով անսահման։ Նրանց գրկում են պակասել որդիները, բայց նրանց սրտում ավելացել է մի ողջ ազգ։ Եվ ամեն գարուն, երբ ծաղիկ է բացվում, անունդ են շշնջում ծառերն ու քամին։ Մայր հերոսածին, դու մենակ չես մնացել։ Քո որդիներով մենք ենք այսօր կանգնած։ Մայրեր, դուք եք արարել անպարտ սերունդը, դուք ձեր սրտի ցավով կերտեցիք մեր վաղվա լույսը, չկան բառեր, որ հասնեն ձեր ցավին, չկան խոսքեր, որ փոխարեն լինեն ձեր զավակներին, մնում է միայն խոնարհվել ձեր սուրբ ոտքերի առաջ, շնորհակալությամբ, արցունքի մեջ շողացող հավերժ սիրով։ Որդիս, քեզ ինչ կտակեմ, իմ բալիկ, որ ինձ հիշես վշտի մեջ, թե խինդի մեջ քո գալիք, գանձեր չունեմ, բայց գանձն ինչ, գանձը լույսներ աչքերիս, դու ես միակ իմ գանձը, դու ես գանձը գանձերիս, քեզ այնպիսի գանձ կուզեմ ես կտակել հայրաբար, որ չի կարող կտակել ուրիշ երկրում ոչ մի հայր, ես քեզ այն եմ կտակում, որին այս մեծ մեր դարում փոքրիկ մարդիկ են բանտել ու շղթայել ամպերում, քեզ մեր սարն եմ կտակում, որ դուրս բերես սև ամպից, որ տուն բերես շալակած արդարությամբ մեր ամպից, ու կբերես իմ բալիկ, թեկուզ քո խեղճ թաթիկով մեր սարն այս կողմ շուռ կտաս, արդարությանդ ուժն է ծով, ու երբ բերես իմ բալիկ, սիրտս էլ շիրմից կհանես, կբարձրացնես ու սիրտս ազատ մի վեր կտանես, ու կթաղես իմ սիրտը ձյուների տակ Մասիսի, որ շիրիմում էլ դարավոր հուր կարոտից չմրսի, քեզ Մասիսն եմ կտակում, որ դու պահես հավիտյան, որպես լեզուն քո հայոց, որպես սյունը քո հոր տան։ Եկել եմ տղերք, եկել եմ ձեզ մոտ, ինձ հետ բերել եմ տառապանք, կարոտ, բերել եմ ահա հոգուս գարունը, որ խաղաղ լինի ձեր քաղցր քունը, եկել եմ տղերք, չգալ չէի կարող, իչքան էլ հոգիս լիներ անկարող, առանց ձեզ հիմա արևն արև չի, օրն օրվա պես չի, եկել եմ տղերք, եկել եմ ցավով, եկել եմ ներսս լցված կարոտով, եկել եմ սրտիս անհակ վրեժով, եկել եմ լցվեմ մարտիկի ոգով, եկել եմ տղերք, որ ասեմ բարև, եկել եմ ասեմ հեյ կարմիր երև, ինչու խլեցիր կյանքեր կիսատ, 18 գարուններ մնաց անավարտ, եկել եմ փարվեմ ձեր սառը քարին, ծաղիկներ սփռեմ շիրմաքարերին, եկել եմ ասեմ, լսում եք տղերք, ինչ էլ որ լինի, ոտքի կկանգնենք, կորցրած հողերը մենք հետ կբերենք, հոգիս կարոտին էլ չի դիմանում, եկել եմ ասեմ, ձեզնով ենք ապրում։ Կռիվներում ընկան նրանք, ամեն մեկը մի տան ջրակ, ամեն մեկը մի մոր որդի, ամեն մեկը մի աղջկա երազանք հանապական, կնոջ սերը, հոր ապագան, ամեն մեկը անգիր մի վեպ, ամեն մեկը անգին մի կյանք։ Ամեն մեկը ընկան այլ կերպ, մերթ ջրի մեջ, մերթ հողի տակ, մեկը սրով, 10 հրով, մեկը արդեն հայտնի հերոս, 10 հերոս դեռ չդարձած, մեկ իր մոր արցունքներով թաց նամակը դեռ չընթերցած, 10 նամակ սպասելիս, երազելիս, կարոտելիս, բայց զոհի պես չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, ընկան նրանք իբրև մարդիկ, որ սովոր են մահը վանել, իրենց կյանքով հանուն կյանքի, որ սովոր են զրկանք տանել, ընդդեմ ցավին ու զրկանքի, որ պատրաստ են հանուն սիրո, սիրուց առնել ատելու թափ, և անպարտ են ատելությամբ,
որ հզոր են հենց այդ սիրով։ Զոհի նման չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարտիկ, որ փուլ չգա ապարանք, խաղաղ մնա ամեն երթիկ, եւ ծխանի ծուխը բարակ, վեր բարձրանա, պրակ, քամուց թերթվի լուրջ երկնքում, որ էլ ոչ մի ընտանիքում, անտերացած ոչ մի աթոռ, չաղաղակի դատարկությամբ, թեյի ժամին, ճաշի պահին, որ արկերի դղրդոցին ու հրդեհի ահեղ բոցին, փոխարինեն արծաթ բահի զրնգոցը երկնքի տակ եւ կարոտի շշուկը տակ։ Նրանք ընկան կռիվներում, բայց ապրում է հոգին նրանց ապրողների հոգիներում։ Չի մեղմացել ցավը գրած, ատելությունը փրփրած, եւ հաղթության տենչը խորին, ի գիտություն այն բոլորի, որ նայում են շիրիմին նրանց։ Միայն իբրև մի բլուրի, որ հարթվում է կամաց, անմիտի պես մոռանալով, ոչ եթե չար թշնամու դեմ, ապրողներն իրենց ուժով ու զենքով են անպարտելի, ընկածներն իրենց հուշով, վրեժով են սարսափելի։ Նժարին դրվեց, մայր, թե հայրենիք, իչքան էլ սիրում հարգում էիր մորդ, մեկ է, հայրենիքդ դու վեր դասեցիր, նժարին դրվեց, հայր, թե հայրենիք, իչքան էլ շատ էիր հորդ մեծարում, մեկ է, հայրենիքդ դու վեր դասեցիր, նժարին դրվեց, կին, թե հայրենիք, կնոջդ իչքան էլ շատ էիր գորովում, մեկ է, հայրենիքդ դու վեր դասեցիր, նժարին դրվեց, զավակ, թե հայրենիք, բալեքիդ իչքան էլ շատ էիր դու պաշտում, մեկ է, հայրենիքդ դու վեր դասեցիր, նժարին դրվեց, կյանք, թե հայրենիք, իչքան էլ շատ էիր նկրտում ապրել, քեզ համար ծանրը հայրենիքն էր քո։ Ինչ որ մի բան, ինչ որ մի տեղ կոտրվեց, ինչ որ մեկի հոգին հավերժ փշրվեց, ինչ որ մի լույս խորանդունդում խամրեց, ինչ որ մի ձայն ամբոխի մեջ լռեց, ինչ որ մի ճիչ ընդմիշտ պապանձվեց, ինչ որ մի սեր լացով բաժանվեց, ինչ որ մեկի ճակատագիրը փոխվեց, ինչ որ մի աչք դառնաղի արտասվեց, ինչ որ մեկի որդին նահատակվեց, ինչ որ մեկի սրտի յարը զոհվեց, ինչ որ մեկի հայրը հերոս կոչվեց, եւ բոլորի կյանքը մռայլվեց։ Խոնարհվում եմ նրանց առաջ, որ պատերազմ գնացին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ փառավոր հաղթեցին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ վիրավոր ետ դարձան, խոնարհվում եմ նրանց առաջ, որ այլևս չդարձան, խոնարհվում եմ նրանց առաջ, որ զավակներ կորցրին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ ծնողներ կորցրին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ չունեցան ամուսին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ ունեցան կորցրին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ եղբայրներ կորցրին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ ընկերներ կորցրին, խոնարհվում եմ նրանց առաջ, որ կորցրին մանկություն, խոնարհվում եմ նրանց առաջ, որ փրկեցին մանկություն, խոնարհվում եմ նրանց առաջ, որ ճակատում եղան քաջ, խոնարհվում եմ նրանց առաջ, որ թիկունքում եղան քաջ, խոնարհվում եմ ես վերջապես նրանց առաջ աշխարհում, որ փրկեցին մեր անունը, բայց մնացին անանուն։ Ես կապրեմ այնքան, քան դեռ հիշում եք ժպիտս վարի, աչքերիս լույսը կվառվի այնքան, քան դեռ ժպտում եք անմեղ նկարիս, հոգիս կմնա այս երկրի վրա, քան դեռ ապրում է զավակը հայի, լույսս կվառվի սուրբ հողի վրա, քան դեռ մեծարում եք գործը հերոսի։ Մի կողմից գարուն, սեր ու ցնծություն, մի կողմից թախից, լաց ու մենություն, մի կողմից գետեր, վարարած, կայտար, մի կողմից հուշեր ու սիրո պատար, մի կողմից ժպտուն երկնքի աչքեր, մի կողմից անհուն կարոտի խոսքեր, մի կողմից ալվան, սիրո ծաղկեփունջ, մի կողմից մարդկանց սրտերում մրմունջ,
Մի կողմից իղձեր, հույսերի տարապ, մի կողմից լճեր ու երկհող կարապ, մի կողմից քայլերն առաջ են տանում, մի կողմից օրերը դոփում են, դոփում։ Մասիս Սարի հրաշափառ լույսը գիշեր ու զոր տարածվում է մեր երկնքում, մեր աչքերում, մեր սրտերում։ Մասիս Սարի զորավոր ոգին մեզ հույս է ներշնչում, որ ամեն բան լավ է լինելու։ Մենք դեռ վերելքներ ենք ունենալու, լուսավոր օրեր։ Մեր բիբլիական լեռան լուսապսակ Արագաստի հովանու տակ այժմ ապրում են հայրենիքի համար նահատակված բազում հայորդիների հոգիներ, որոնցից 6-ը Վարդանաշեն գյուղի ազնիվ որդիներն են։ Նրանք, ինչպես հազարավոր քաջարի մարտիկներ, կռվեցին անմնացորդ, պայքարեցին աննահանջ, ընկան հպարտ։ Նրանք, ինչպես հազարավոր անվախ ռազմիկներ, չխնայեցին ամենաանգինը, սեփական կյանքը։ Իրենց երազանքներն ու ապագան դրեցին զոհասեղանին, հանուն մեծն հայրենիքի։ Եվ հենց այդ հայրենիքի ծաղկման, շենացման, արժանապատիվ գործի համար ծնվում են նոր Մոնթեներ, Վազգեններ, Ռոբերտներ, Ալբերտներ։ 2020 թվականը մեզանից խլեց տարավ բյուրավոր ոսկե տղաների։ Նրանց փառավոր լույսը վառվեց անծիր երկնքում, բայց միևնույն ժամանակ այդ թվականին ծնվեցին փոքրիկ հայորդիներ, մեր հերոստղերքի գործը շարունակողներ։ Նրանք դեռ պիտի մեծանան, պիտի հզորացնեն մեր հայրենիքը, պիտի իրենց խոսքն ասեն, իրենց բազկի ուժը ցույց տան ոսոխին։ Նրանք մեր նվիրյալ տղաների անունները սրբորեն կպահեն, նրանց հիշատակը վառ կպահեն, նրանց գործի հետնորդները դառնալով։ Tigran! Hank! Roman! Mais! Sulen! Havane! Ես մոնթես կրելով մոնթե Մերքոնյանի պատվաբեր անունը երթվում եմ, անմնացորդ նվիրվել հայրենիքիս, հանուն նրա հզորացման
Հայազգը դարերի վեր ծնունդ է տվել բազում քաջազուն տղաների։ Հայոց վեց լեռների մաքրաբիծոթը սնել է այդ նույն քաջերին։ Հայոց անաղարտ սարերի անապակ ջրերով են զորացել մեր հզոր տղաները։ Զորացել եւ անվարան կանգնել են պաշտպան այս եդեմավայր բնությանն ու անառիկ հայոց աշխարհին։ Հայոց սուրբ հողը ունի աննկարագրելի ուժ ու կամք, դարերի ծանր փոշին հմտորեն սրբելու նուրբ վարպետություն, այն բարեբեր է, լիառատ, իրեն նվիրվողների, սիրողների, գնահատողների համար։ Հայոց հողը օդ ու ջուր է, արև ու լուսին, մշտադալար կյանքի հավերժահար սվեններ, այն սուրբ է, աստվածային, կյանքից առավել, կյանքից մեծագին։ Իմ Հայաստանը ուրիշ երկիր է, ծաղկած կնճիր է իմ Հայաստանը, քարե պարիսպ է ու քարե խարիսխ, սիրավոր սիրտ է իմ Հայաստանը, իմ Հայաստանը ուրիշ երկիր է, լուսաշող ծիր է իմ Հայաստանը, ամրակուր ժայռ է, դրախտավայր է, ինձ հայր ու մայր է իմ Հայաստանը, իմ Հայաստանը ուրիշ երկիր, քաղցր թմբիր է իմ Հայաստանը, անհակարոտ է, սրտի անոթ է, ուրիշ աղոտք է իմ Հայաստանը։ Սա իմ երկիրն է, չափերով այնպիսին, որ կարող եմ վերցնել հետս, թե մի հեռու տեղ գնամ, փոքրիկ, ինչպես ձերացած մայրը, փոքրիկ, ինչպես նորածին զավակը, իսկ քարտեզի վրա ընդհանրեն արդյունքի նկատի։ Սա իմ երկիրն է, չափերով այնպիսին, որ ազատորեն տեղավորել եմ սրտիս մեջ, որ չկորցնեմ հանկարծ։ Այս արևաշունչ պարսկա երկինքն է իմ հայրենիքը, այս եդեմացոր քրեամպերն են իմ հայրենիքը, այս բարձրաբերձ ու քարոտ սարերն են իմ հայրենիքը, դարերի հողից մազուպուրս պրծած հեթանոս գառնին է իմ հայրենիքը, հազարամյակների ձյուները տեսած արագած սարն է իմ հայրենիքը, խոժոր գետերի մեծ մայրը դարձած Սևանալիճն է իմ հայրենիքը, լորվա պարզությամբ նրբորեն օծված հաղպատ Սանահինն է իմ հայրենիքը, հրաշափառության դութանքով փայլող հինավուրց հայն է իմ հայրենիքը, Մեսրոպյան շնչով ապագա կերտող ոսկեղեն գիրն է իմ հայրենիքը, մեծագին կյանքը փառքով պսակող անպարտ զինվորն է իմ հայրենիքը, Ծովիսով հայրենիք, իմ վեր, մելույսի դարբնոց, ուր է քեստանում ովկյանն ալեկոց, տարերի խորքից եկած իմ օրան, իմ հայք նահապետ, կոմիտաս, տիգրան, ինչու քո ուղին, բարդ է ու խրթին, ինչու է զոհվում քո զինվոր որդին, ինչու երկինքդ պատվեց դառնությամբ, և վաղվա օրդ անորոշությամբ, չէ որ հաղթել ես միշտ ամրակուր ոգով, քո միասնությամբ, վեհափառ Աստծով, բայց այս անգամ էլ անիվը բախտի պարտվածի ճամփով ուզես քեզ տանի, նա դեռ չգիտի, դալուկ խավարից, դու վեր կհառնես վարված մոխիրից, մեր հայրենիքը մենք չենք մասնատի, մեր սուրբ օջախը թուրքին չենք հանձնի, այսուհետ պիտի ապրենք այն հույսով, որ մեր երկիրը դարձնենք ծովից ծով։
Հանուն վաղ արդարության պիտի ծլես, իմ Հայաստան։ Հանուն կերտած ծեր պատմության պիտի ծաղկես, իմ Հայաստան։ Հանուն մանկանց անմեղության պիտի թնդաս, իմ Հայաստան։ Հանուն ապրած միասնության պիտի շողաս, իմ Հայաստան։ Հանուն ազգիս բարօրության պիտի ցնծաս, իմ Հայաստան։ Հանուն նրանց ակնածանքի անանց ապրիր, իմ Հայաստան։ Ես այս երգը երգում եմ կանգնած, որովհետև դու նա ես, ում խաղաղության համար զոհվում են առանց կասկածելու, որովհետև դու նա ես, ում համար կռվի են ելնում առանց հրամանի, որին ասում են միակ, կարոտում են հերդի, և կարոտից արտասվում են օտար սրճարաններում, և չգիտես թե ուր լողացող նավերի վրա, ես այս երգը երգում եմ սկզբից, որովհետև դու նա ես, որին կորցնելուց հետո մենք էլ ոչինչ չենք ունենա կորցնելու, որովհետև առանց քեզ անձրևը ջուր է սովորական, լեռները քայրի կուտակում, սերը շքեղություն ավելորդ և որդի ծնելը հանցագործություն։ Ես այս երգը երգում եմ գլխաբաց, որովհետև դու նա ես, ում ձեռքը պետք է իջնի մեր գլխին օրհնության նման, երբ մենք ճանապարհ ենք ընկնում, երբ մենք սկսում ենք օրը, երբ մենք ծնունդ ենք տալիս տողին ու մտքին։ Քո գարումները կբացվեն նորից, քո լավ օրերը ետ կգան նորից, ձմրանից հետո, դժոխքից հետո կվերընձյուղվի կենաց ծառը քո, քեզ համար Հայաստան, գալիք օրերդ նորից կերքեն, զավակներդ ամուր տուն կկառուցեն, սարսափից հետո ու վախից հետո Աստված կբուժի լլկված հողը քո, քեզ համար Հայաստան, ամբողջ աշխարհը ոտքի է ելել, ամբողջ աշխարհը քեզ հետ է հիմա, եւ քեզ համար է մոռացված իմաստ, արար աշխարհը իր սիրտը բացել, ու քեզ է մեկնել ձեռքերը ահա, եթե քո բախտն ես անգամ անիծում, քո աչքերի մեջ Հայաստան երկիր, հույսի մի շող եմ ես ուզում տեսնել, ուզում եմ տեսնել ցանկություն, ձգտում, ճակատագիրդ ձեռքդ առնելու, ճակատագիրդ ամուր պահելու։ Հայը ծնկում է իր հողի առաջ, ոչ թե իր հողը գերողի առաջ, ծնկում վիրավոր իր դրոշի առաջ, նահատակների իր հուշի առաջ, հայը ծնկում է իր խաչի առաջ, հավերժող ազգի արարչի առաջ։ Այո, մենք իրավունք չունենք ծնկել, գլուխ խոնարել անօրենի առջև, մեր սուրբ հայոց հողը պատար անել, երկնքի անհաս բարձունքից հերոս տղերքը մեզ չեն ների, մենք պիտի միահամուր դառնանք, պիտի միավորվենք, անգին արյամբ գծված հայոց դարպասները պիտի անառիկ դարձնենք, անկարելի կորուստները ամեն գնով հետ բերենք, չէ որ մենք հայ ենք, մենք մեր երկրի հայրենիքի տերն ենք, զարկերակն ու թրթիրը, մեզանով է այս հողը հայկական, իսկ մենք այս հողով ենք հայ։ Ես հպարտ եմ իմ հողու ջրով, իմ հնամենի տոկուն ավյունով, տարերի գրքերը մեկ շնչով թերթված, աննահանջ անհաղթ իմ պատմությունով։ Հայոց պատմության ոսկեթել շղթան սկիզբ է առնում Սուրբ Մասիս Սարի ձյունաճերմակ գագաթից։ Հայ ժողովրդի հնամենի ուղին լեցուն է եղել պայքարի գոյամարտի պատմական էջերով։ Հայոց պատմության հաստափոր գրքերում զետեղված դրվագներն անտրտունջ պայքարի, անհողդող կռիվների, անշեջ հույսի, անսասան հավատքի արտացոլանք են։ Այնտեղ քիչ չեն մոխրացած երազների միջից Փյունիկի նման վեր հառնող արշալույսի շողերը, որոնք նորեն են գուրգուրելու այս սուրբ հողը, այս անգին ամենաթանկ հողը։ Պատմությունն ունի կրկնվելու զարմանահրաշ առեղծված։ Երբեմն այն սկուտեղի վրա մեզ է մատուցում այնպիսի իրադարձություններ, փորձությունների մի գունեղ փունջ, որոնք ջրի երկու կաթիլի նման մեզ հիշեցնում են մեր կերտած պատմության բազմաշերտ դարերը։ Բազում անգամներ մենք դավաճանված ու լքված ենք եղել, անհույս ու անհավատ, բայց միշտ չգրված օրենքի ուժով մեր ոգին ծնկած չի մնացել, մեր հույսը ծնվել է նորեն, նորից գարուն է բերել, նորից ծառը բողբոջ է տվել, լույսը հույս է ծնել և հավատ է ցանել հայոց սրբազան հողում։ Այդպես պիտի լինի նաև հիմա,
Նորից պիտի հույսը ծաղկի, պիտի սերմեր տա հավատքի, պիտի հայը խաղաղ ապրի այս երկնքի տակ, արժանապատիվ, հայեցի, նորից պիտի մի ծաղկով գարուն գա, լույսի մի ժողով արևածագը ժպտա հայոց աշխարհին։ Երբ քո երկնքում թռչունների փոխարեն անօթաչու սարքեր են թռչում, սկսում ես գիտակցել, որ կանգնած ես կյանքի ու մահվան նախաշեմին։ Արվարձանը քաղաք է թվում աչքիդ։ Կեսօրին փողոցով անցնող մարդը պատահականություն։ Ու գալիս է մի պահ, որ անկախ քեզանից սկսում ես ուսումնասիրել ցավի բաղադրությունն ու առանձնացնել բաղադրիչները։ Բայց դրան զուգահեռ նաև գիտակցում, որ պարտություն հիշելիս են մտածում հաղթանակի մասին, եւ այն ազգն է կենսունակ, որը հենց պարտությունից հետո նորից ծնվում է հաղթանակի համար։ Դու իրավունք չունես թուլանալու, լսում ես։ Ժամանակն է արդեն դուրս գալու քեզ պարուրած ցավի միջից ու կանգնելու նրանց կողքին, որոնց աչքին Արարատը տեսիք չէ, ովքեր իրենք առաջինն են, իրենց ապացուցել ամենևին ապացուցման կարիք չունեցող ճշմարտությունը։ Բավական է խեղդվես սեփական ձայնալարերիդ խցանումից։ Ետ կանչիր քեզ ու բռունցքներիդ մեջ տեղավորելով հոգուտ պաշարը ի վերջո անբռնիր տեսակդ։ Չէ որ դու հայ ես, իսկ հայ ծնվելով դու արդեն իսկ ձայնակցել ես դարերի հետ, ում հաղթանակները բարոյականից բացի նաև նյութական են եղել, եւ ով ընդունակ է անգամ խախտել Աստծո լռությունը։ Վեր կաց, ու այս պատմության թատերաբեմում արարիր հաղթողի կերպար, արթնացիր ու արթնացրու կողքինիդ։ Դարձիր այն պահանջատերը, ում հարկավոր է թշնամու առնվազն խոնարհված գլուխը եւ ոչ կեղծ բարեկամի ձեռքը։ Պահպանիր անունդ, որ մատնահետքդ թողնես ազգի հիշողության մեջ ու ապրիր, միայն թե ապրիր։ Ինչով է կշռվում հավերժությունը։ Անշուշտ, կյանք կոչվող իմաստագիր կարճատև ընթացքներով, որոնց ոգեղեն ուժը մարդկային գոյի չափն ու չափանիշն է։ Համատարած կարոտը ազդանշան է ուղարկում տիեզերք եւ տղերքը հազարավոր կոչնակների կենսապարքև աղմուկով ուղերձ են հղում աշխարհին ասելով. մենք հաղթել ենք մահին։ Հիրավի մարդկային կյանքի վեպը անավարտ կմնա այնքան ժամանակ, քանի այն հյուսում են հաջորդող սերունդները։ Մութի խտացումից է ծնվում լույսը, եղիցի լույս, ազգիս բախտի, հարքի արահետի։ Մոլորակը դանդաղ պատտվում է, տիեզերքը խրով բողոքում է,
Հարգելի ներկաներ, այսօր մենք խոնարհվեցինք մեր ազգի ամենաթանկ զավակների հիշատակի առաջ։ Նրանք անմահացան հայրենիքի համար, մեզ թողնելով հայրենասիրության, քաջության եւ նվիրումի ամենավառ օրինակը։ Մենք պարտավոր ենք արժանի լինել նրանց զոհաբերությանը, ապրելով արդար, արժանապատիվ եւ հայրենանվեր կյանքով։ Այսպիսով մեր միջոցառումն իր ավարտին է մոտենում։ Շնորհակալություն բոլորիդ հարգանքի այս երթին միանալու, մեր հերոսների հիշատակը վառ պահելու համար։ Հիմա առաջարկում ենք շարժվել դեպի մեր հերոսների շիրիմները, հարգանքի տուրք մատուցելու, ծաղիկներ խոնարհելու եւ եւս մեկ անգամ հիշեցնելու, որ նրանք ապրում են մեր սրտերում անմահացած։ Խոնարհվում ենք նրանց լուսավոր հիշատակի առաջ։ Շնորհակալություն բոլորիդ։ Все, Карен Шарпи, да? Ты генат? Все.